Էստեղ երկու բանի մասն եմ ուզում նշել։ Առաջինը, որ նկարները լավը լինեն, բայց շատ մեծ չլինեն, բայց շատ փոքր էլ չլինեն։ Այսինքն անորակ չպիտի լինի, ոնց որ այս զախ կողմիննա պաշտապել մեծ հասկայական նկարներ չի պիտի լինեն։ Եվ այստեղ երկու լավ պրակտիկա կա։ Առաջինը, որ ឯ ֆայլը, որը որ դուք اپլոդ եք անում, որ ձեր վեբ կայքում երևա, նորմալ անուն ունենա։ Ոչ թե ասենք image1, image2, image3, այլ անունից երևա ինչի մասին է։ Այսինքն են օրինակ ենթադրենք խորվիրապ կոչվի, այլ ոչ թե image12, ասենք, կամ ինչու էր այն որ թվերի տառերի հաջորդականությունն է լինում։ Ինչի համառա դա է դες, որովհետեւ մենք որպես մարդ նայում ենք նկարին ու հասկանում ենք նկարում ինչա պատկերված, բայց Google-ը ոչ, Google-ը այնուամենայնիվ այն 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 մարդ չի, որpiece ինքը հասկանա, եւ նկարների ա, որ այն սխում, նկարների boronum կա էն, որ որոնման edge-ը বেরում է, այնտեղ image discovery-ը եթե ցախում ենք, նա այն նկարներն է ցույց տալիս, եթե ուզում ենք, որ այդ բոլորված թեմատիկայներեր երևա, մենք պիտի անունը հենց այդպես դնենք։ Դա է ճանաչելու ձևը։ Մեկը դա ֆայլի անունը, և միուսնել alt-ը աննա ջան որի մասին նշում էի էտ alt text-ը կա ովքեր որ եջի адմինեն գիտեն դրա մասին նկարը տեղադրելուց այնտեղ մի հատ առանձին դաշտ կա որը ճիշտ պրակտիկաᱭա որ ճիշ այնտեղ տեքստը տպի ինչիա դա բերում այդ նկարների որոնման ժամանակ երբ որ մաուսը այդ պահում եք այդ նկարի վրա տեքստը ա երևում որոշ նկարների վրա հենց այդ որոշները որոնց վրա դա երևում է հենց այդ alt տեքստի դաշտում ուրեմն մարդիկ հոգ են տարել այնտեղ បាន են մուտքարը, տեքստ են մուտքագրել, որը նույնպես Google-ին ոկնումա, որ ինքը հասկանա նկարն ինչի մասն է, որտեվ ասենք, չի կարող նայել ասել, հա, բայց սա Երևանի Տերյան փողոցն է, ասենք թե։ Եթե ուզում ենք, որ Տերյան փողոցը որոնում տալուց մերը բերի, մենք ընդ էդ պիտի գրենք ընդհանենք Տերյան փողոց եւ եւ այլն։